պետք նախ արտակարգ դրության պայմաններում մարզում տնտեսությունը որքանով է հնարավոր այսպես աշխատեցնել, այս արմավիճ սոցիալական խնդիրներ են առաջացել եւ կորոնավիրուսի հետ կապված ինչ պատկեր կա մարզում, նաեւ մի հարց, որը բավականին երկար այսպես քննարկվեց համացանցում, դուք մասնակցում էիք խնջույքի, լուսանկարել նաեւ կար սոցցանցում հրապարակված, թերևս այդ հարցից սկսենք, արդյոք չեք խախտել նաև բարետի այսպես որոշումը։ Խնջույքի հետ կապված չենք խախտել բարետի որոշումը, որովհետև նկարում գուցե լավ չի երևում, բայց դա բացության տաղավար էր եւ այդ ժամանակ դիմակ կրելու հետ կապված ուրեմն բարետի որոշումները դեռևս այս աստիճանի խստացված չէ եւ որևէ 10-ից ավելի անձ էր 10-ից ավել անց առանց սոցիալական ոչ, սխալ եք դուք հաշվել, 10-ից ավել անց չկար եւ որևէ բարետի ցուցում եւ որոշում խախտված չէ։ Տնտեսական առումով ուրեմն մարզում բոլոր ձեռնարկությունները գործում են, բացի այս Pine Gloria կարի ֆաբրիկայից, որտեղ որ գիտեք, որ վարակվածների թիվը բավականին մեծ է եւ բոլոր աշխատակիցները համարվում են կոնտակտավորներ եւ գտնվում են ինքնամեկուսացման մեջ։ Բայց ոչ բոլորին են թեստավորում։ Այսինքն թեստ ահազանգել են, որ թեստերի նաեւ խնդիր կա, իրենք ցանկանում են թեստավորվել, բայց ես կխնդրեմ ավարտեմ հարցի պատասխանը, նոր եթե կարիք լինի լրացում։ Ուրեմն թեստավորվել է 300 աշխատակից եւ թեստավորվել են եւ կոնտակտավորները եւ խառը սկզբունքով։ Եվ դրանից հետո նպատակահարմար չի գտնվել մեր հեղուկակի կողմից բոլորին տեստավորել, որովհետև արդեն իսկ բոլորը համարվում են կոնտակտավորներ եւ բոլորը պետք է ինքնամեկուսացման ռեժիմում գտնվեն, եւ այդպես էլ հիմա կա եւ կարծում եմ դեռ մեկ շաբաթ կամ 10 օր հետո նոր ինքնամեկուսացումից իրենք դուրս կգրվեն։ Այս պայմաններությամբ կորոնավիրուսի թվերը մարզում 302 վարակված ունենք, 72 բուժված, ցավոք սրտի 4 մահ։ Դուք ակտիվորեն կիսվել էիք նաև այս Գագիկ Ծառուկյանի վերաբերող նյութերով, այս առումով ինչ կասեք, եւ նաև ՀՀԿ-ականները հիշեցնում են, որ օրենքի ուժի մեջ մտած դատական վճիռ կա, որով Գագիկ Ծառուկյանը արդարացվել է։ Դրա հետ կապված մեկնաբանելու կարծում եմ շատ կարիք չկա, ամեն ինչ արսված է, ես այդ ինֆորմացիան վերցրել եի այլ լրատվական ուրեմն կայքերից, իրավական առումով չգիտեմ, դա գուցե վճիռ կա դրանից հետո, բայց արդեն բոլորս հասկանում ենք, թե ինչ ձևով է վճիռը։ Ես գտել եմ, որ մեր քաղաքացիները պետք է տեղյակ լինեն դրա։ Դա քաղաքացիների գործն է, ես գտել եմ, ճիշտ եմ համարել, որպեսզի կիսվեմ, որ բոլորը տեղյակ լինեն, եւ այն քաղաքական գործիչը, որը համախմբման կոչ է անում, պետք է կարծում եմ այդ դրվագին համենայն դեպս մեր քաղաքացիները տեղյակ լինեն։ Իսկ վիճակապետ դատարանի որոշման մասին տեղյակ եք։ Տեղյակ եմ եւ ես թվականը նայելով դատական գործի, կարծում եմ, որ դա հետագայում ուղղակի այսպես ասենք, անցյալը մաքրելու համար իրականացված process-ը, եւ կարծում եմ, որ դատավորները այդ ընթացքում անաչառ չեն դառնալ։ Այդ տեսակ ՀՀԿ-ականները դատավորը եղել է ՀՀԿ-ից, ասենք, Խաչատրյանի հայ դերավետացած։ Ճիշտն ասած, դա ինչ չի դարձնում։ Տեսեք, իրենք ասում են, որ բովանդակային քննադատում են, առաջարկություններ են ներկայացնում, որոնք իշխանությունները մերժում են եւ փոխարենը փորձում են այսպիսի այսպես կեղտոտ միջոցներով պատասխանել։ Որևէ կեղտոտ միջոց չկա, ընդամենը փաստ ենք այո, փաստ ենք արձանագրել, որևէ կեղտոտ մեթոդ եւ միջոց չկա, եւ կարծում եմ ընդհանրապես ես որպես ուրեմն քաղաքական գործիչ Գագիկ Ծառուկյանին ճիշտ ասած խղճում եմ, որտեւ ինքը ունի իր ուրույն քաղաքական դիմագիծը եւ անընդհատ օգտագործվել է այլ քաղաքական ուժերի կողմից, եւ կարծում եմ այս դեպքը նույնպես բացառություն չէ։ Եվ Գագիկ Ծառուկյանը նման է մի մեծ երեխայի, որը ունի լավ խաղալիք, եւ բակի երեխաները ուրեմն անընդհատ իր հետ ընկերություն են անում, որպեսզի այդ խաղալիքից օգտվեն, բայց վերջում ստացվում է, որ այդ խաղալիքը այլ երեխաները ավելի շատ են խաղում դրանով, քան հենց ինքը։ Բարգավաճ
Ես մասնագիտության բժիշկ եմ եւ մասնագիտության հենց միայն բերումով ինձ ճանաչում են շատ-շատեր հազարավոր մարդիկ։ Որպես ատամնաբույժ եք եղել։ Այո։ Տասնյակ տարիներ, 10-ից ավել տարի աշխատել եմ մասնագիտությամբ եւ անհամեմատ չթվա ունեցել եմ բավականին հաջողություններ եւ այդ առումով նաեւ ունեցել եմ ճանաչելիություն։ Որպես ատամնաբույժ կարող եք կներեք, մասնակցել եմ դիմադրություններին Վանաձորի, եղել եմ ավական ու թեկնածու։ Եղել եմ ազգային ժողովի 17 թվականի պատգամավորի թեկնածու եւ 18 թվականի մարզպետի տեղակալ եւ այժմ մարզպետ։ Ներողություն, դուք պարբերաբար քննադատեցիք Գագիկ Ծառուկյանին, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը իր հետ տնտեսական համագործակցության հուշագիր էր ստորագրել, այս առումով ինչ կասեք, այն ժամանակ երբ ստորագրվում էր այդ հուշագիրը, դուք թիմում տեսել եք կարծիքներ, որոնք դրան դեմ են արտահայտվել, ինքները դեմ արտահայտվել է։ Լսեք, հեղափոխությունը հնարավորություն է տվել բոլորին, որպեսզի իրենք փոխեն իրենց վարքագիծը եւ հետևություններ անեն իրենց անցյալից, բայց ժամանակը ցույց է տալիս, որ որոշ գործիչներ հետևություններ չեն անում, իրականությունը ճիշտ չեն գնահատում եւ սխալների ուրեմն շարքեր են թույլ տալիս, կարծում եմ այս վերջի հայտարարությունը համախմբման ինչ որ ուժերի հետ միացման նույնպես շատ կոպիտ քաղաքական ստալիս։ Իշխանականների պահված կա ամեն դեպքում, երբ որ նման քաղաքական սրացում է լինում, այսպես ամբողջ թիմով լցվում են ՀՀԿ-ին քարգոցելու գործին, ինչքանով է նորմալ։ Չէ, քարգոցելու որևէ խնդիր չկա, բայց քաղաքականությունը թիմային աշխատանք է եւ շատ նորմալ է, որ թիմով պետք է որոշումներ կայացնել։ Դեկտյության սահմաններն անցնում են իշխանականները, երբ որ նախին է պետք խաղացնի կարող իրական գործերը։ Շատ կներեք, բայց խմբակային բռնաբարություն եւ կողոպուտ իրականացրած անձի ընդամենը այդ անցյալը հիշեցնելը լեկտիության որևէ նշույլ անգամ չկա, կարծում եմ, որ ընդհանրապես քաղաքացիները պետք է սրա մասին ավելի շուտ տեղյակ լինեին եւ դրա մասին հայտարարեին կամ խոսեին հենց ԲՀԿ-ական պատգամավորները։ Գագիկ Ծառուկյան օլիգարխ է թե ոչ։ Այդ հարցին թույլ տվեք չպատասխանել, դա իմ տիրույթում չի, չգիտեմ։ Նիկոլ Փաշինյանն ասել է խոշոր սեփականատեր է։ Այս պահին կարծում եմ, որ օլիգարխիա չկա, օլիգարխիան դա այն գործարանն է, կարծում եմ, որ ազդեցությունը իշխանության թևերի վրա կամ սերտաճած է, նման դեպք այս պահին չունենք։ Շնորհակալություն, պարոն։ Իսկ չներկայացրեցի կորոնավիրուսը։ Ասացի։ Ասացի, երեք մահերը եւ ծանոթին ունենք 4 մահ, 302 վարակված, 72 բուժված եւ նաեւ այս առումով ասեմ, որ Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցն է հենց սկզբից այս պրոցեսում ներգրաված եւ այսօր եւ վաղը կմիանա նաեւ Սպիտակի բժշկական կենտրոնը, որը հնարավորություն կտա եւս 100 քաղաքացիների բուժում կազմակերպել։ Ապօրինի գույքի բռնագանցման օրենքն է ուժի մեջ մտելու մարզում, նոր ուսումնասիրությունների նոր դեպքեր կան։ Դա իրավապահ մարմինների տիրույթում է, բայց կարծում եմ ինչ որ իհայտ են գալիս, բոլորը հանձնվում են իրավապահ մարմիններին եւ այս առումով ունենք մեծ ծավալի, այսպես ասենք, կատարած աշխատանք։ Վերջին դեպքերի մասին կարող եք նշել։ Չեմ կարող այս պահին կոնկրետ հիշել, բայց դրանք բազմաթիվ են եւ կարծում եմ մեր մարզի բոլոր նախկին պաշտոնյաները անհանգստանալու առիթ ունեն այս օրինագծի ընդունման հետ կապված։ Եվ ձեր թիմի անդամները հավաքվելով իր շրջանը, հեղափոխություն հետ հեղափոխական շրջանը, նորից այդ կարգավիճակում էին։ Ում շուրջը։ Ծառուկյանի։ Ես չգիտեմ նման անձանց, որոնք համախմբել են Ծառուկյանի շուրջը մեր թիմը։ Մարիոտի դիմացը պես շփախմբող դուրս եկավ Նիկոլ Փաշինյանը, հաշագիր ստորագրած այդ ժամանակ, ապա վինում էին։ Ես ասացի, որ հեղափոխությունը հնարավորություն էր տվել բոլորին,
Եվ մինչ այս պահը այն մարդիկ, որոնք օգտվեցին այդ հնարավորությունից, կարծում գտնվել են ավելի խելացի։ Իսկ այն մարդիկ, որոնք չհասկացան, որ իրավիճակ է փոխվել, եւ մեր քաղաք իշխանությունը պատկանում է ժողովրդին, եւ այս այդ ժողովուրդը պետք է որոշի, թե ով որտեղ լինի, այս առումով կարծում եմ իրենց հաշվարկները շատ սխալ են իրականացրել։ Իսկ իրենք ինչպես են որոշել վստահություն կա թե չէ։ Ես օրինակ ի պաշտոնը, երբ որ շրջում եմ մեր համայնքներում, ես լրիվ հակառակ տպավորություն ունեմ։ Ինչ տպավորություն? Որ իշխանությունը եւ անձամբ Նիկոլ Փաշինյանը, վարչապետը, վայելում են մեծ հեղինակություն եւ ժողովուրդը մեծ հույսեր է կապում, բացի հույսերը տեսնում են ռեալ աշխատանքներ, ռեալ մեծ փոփոխություններ եւ անդիմադիրներին շատ կներեք վատ է վերաբերվում։ Պարոն Մարսպետ, դուք կարծում եք ԲՀԿ-ը ինչի հաջող իշխանապետությունը իրականացնել։ Ինչ աններելի մեղք է գործել ԲՀԿ-ն, որ այսպես քաղաքական սրացումներ։ ԲՀԿ-ն, ուրեմն ես ասացի, ցանկացած ուրեմն քաղաքական, ընդհանրապես մեր քաղաքական կյանքում շատ ունեցել է բացասական դերակատարություն, եղել է գեղցին ընդդիմություն, եղել է, չգիտեմ, կոալիցիոն իշխանություն, կառավարություն եւ ունեցել է շատ վատ դերակատարություն։ Դուք խոսում եք անցյալով, բայց նա դիմանատական եք տալիս հիմա։ Արդյոք այսօր կերտիկությունը բանական։ Ոչ, իհարկե։ Խմբակային դրամավարության դեպքերը հիշեցրեցիք, այդ դրամասին ակնարկեցիք, փաստեր են պահանջում դատականները կոնկրետ։ Դատական վճիր փաստեր ես բնականաբար չեմ կարող ներկայացնել, 79 թվականին ես դեռ ծնված չեմ եղել։ Պարոն Մարսպետ, հիմա ԲՀԿ-ն ցանկանում է, որպեսզի ոչ թե սпасեն հաջորդ ընտրություններին, այլ հիմա իշխանապետություն իրականացնեն, կոնսոլիդացիայի կոչ են արել, Գագիկ Զարուկյանը արդեն մի շարք ուժերի հետ հանդիպումներ են ունեցել։ Այս հարցերով իրենց ես չեմ կարող մեկնաբանել իրենց ցանկությունները եւ երազանքները։ Ըստ ձեզ հանրությունը չի կարող արձագանքել, այսինքն դրան չեն կարող իրականացնել։ Ոչ։ Ինչո՞ւ։ Կարծում եմ, ոչ, որտեւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ իրենց ղեկավարը չի վայելում հանրության մոտ նման հեղինակություն, որ կարողանա նման ձևով հանդես գալ եւ փորձի նման դիրքերից հանդես գալ։ Դուք քննարկում եք, որ աններելի մեծամտություն ունեք եւ անփորձեք եւ մեծամիտ եք։ Ով է նման։ Դեսա ցոնցերում հանրությունը ասում է, որ այս իշխանությունները, կառավարությունը եթե ճիշտ չհամարեի, չէի արտահայտի։ Մենք ովքեր են ասում, որ մեծամիտ եք եւ անփորձեք։ Հա, լուսավոր Հայաստանը ԲՀԿ-ն բոլոր պատգամավորները իրենցից։ Ես այդպես չեմ կարծում, ես ընդհանրապես ինձ համարում եմ համեստ մարդ, բայց կարելի է իրենց հարցնել, թե ինչու են այդպես կարծում։ Դե կոնկրետ ձեզ չի ուղված, պարոն Պոփասյան, ասվածը իշխանականների մասին։ Եկեք, ես ուրեմն չպատասխանեմ աշխատանքի մասին։ Եկեք, ես չպատասխանեմ, ուրեմն։ Համավարակի օրերին ինչու իշխանությունը եւ ընդդիմությունը միասին աշխատելու երկեր չեն հնդվում։ Իշխանության ներկայացուցիչները նշում են, որ սա պատերազմ է, եթե պատերազմ է, ինչու միասին աշխատելու ենք չէք։ Անդիմությունից ես լսել եմ, որ պոպուլիստական շատ գաղափարներ, մտքեր, որոնք որևէ ուրեմն կոնստրուկտիվ բան իրենց մեջ չեն պարունակել, օրինակ գումարների բաժանման, չգիտեմ, ինչ որ գործընթաց սկսել, տարբեր պոպուլիստական եւ ոչ իրատեսական բաներ։ Իսկ իշխանությունը այսօր լծված է հենց այդ խնդիրները լուծելով եւ մենք որևէ օգնություն, որևէ մեկի օգնությունը չենք մերժել, բայց պոպուլիստական եւ սին եւ դատարկ մտքեր արտահայտելը դա դեռ չի նշանակում օգնության ձեռք մեկնել։ Հուսավորը նշում է, որ համավարակի օրերին, երբ նոր էին դեպքեր գրանցվում Հայաստանում, իրենք հորդորում էին փակել սահմանները, բայց առողջապահության նախարարությունը, այսպես ասած, անտեսում էր այդ հորդորը։ Սահմանների մասով եւ առողջապահության մասով քննարկում ենք մեկ հատ։ Այն իրենք փորձել են երկ փնտրել։ Ես կարծում եմ, որ համագործակցել, բայց ես կարծում եմ, որ առողջապահության նախարարությունը, պարետատունը արել են առավելագույնը, որպեսզի այս իրավիճակը մեղմ։ Այդպես հիմա Գագիկ Զարուկյանը դիտեմ պայքարում ժողովրդի կառավարությունը։ Ես այդպես չեմ կարծում։ Պարոն Մարսպետ, հիմա հայտի դարձավ այսօր, որ վարչապետի ընտանիքին պատկանող կայքում այն նյութը, որ հրապարակվել էր Գագիկ Զարուկյանի մասնակցությամբ, այդ հայտնի վճիռը դատական, որ կա դրա առնչությամբ Գագիկ Զարուկյանը որոշել է դիմել իրավապահներին, որպեսզի գործ հարուցվի, դիմել են արդեն դատախազություն քրեական գործ հարուցելու համար, եւ իրենք նշում են վերջին օրերին, որ իշխանությունը կեղտոտ, այսպես իրենց դեմ արշավ է սկսել այս հարցի շուրջ։ Համաձայն չեմ դրան, կոնկրետ իմ մասով ասեմ, եւ ես ընդհանրապես փորձել եմ այդ
informațian tere casnel mer khagakatsnen vor nman depk e tere unetsel yev vorpes past vorpes irakanutyun vorpes irovutyun isk datovutyunere yev hetevutyunere kanen mer khagakatsnen. Դուք չեք կարծում, որ դա քաղաքականությունից դուրս քայլ էր, երբ մարդու անձնականին վերաբերող ամեն դեպքում տեղեկություններ են հրապարակվում? Չեմ կարծում, քաղաքականությունը զբաղվող մարդիկ են, ձանձիկ են, որոնք պետք է ունենան նաև բարոյական կերպար, պետք է ունենան որոշակի շատ շատ այլ բաներ, հետևաբար չեմ կարծում։ ՎՀԿ-ից ասում եմ, որ ոչ թե հիմա իրենք դավաճանություն են գործում համավարակի ժամանակ պահանջելով, որպեսզի կառավարությունը 100% փոխվի, այլ դավաճանություն կլիներ, եթե խնդիրների մասին չբարձրաձայնեին։ Ինչպես կարծեք այն քիչ խնդիրների մասին բարձրաձայնելը եւ համախմբման եւ իշխանապահության կամ չգիտեմ այլ կոչեր անելը իրար հետ անհամեմատելի է եւ կարծում եմ արտակարգ դրության պայմաններում նման բան անելը մի փոքր այսպես ասենք դավաճանական քայլ է որովհետեւ արտակարգ դրության եւ այսպես ասենք պատերազմական հա վիրուսի հետ եթե համարենք պատերազմական իրավիճակում նման կոչերով հանդես չեն գալիս։ Եվ կասեք մարզում քանի կորոնավիրուսի դեպք է արձանագրվել։ Արդեն երրորդ անգամ, բայց կասեմ 302 դեպք, 72 բուժված եւ ցավոք սրտի 4 մահ։ Այժմ վերահսկելի է իրավիճակը, թե չեք կարողանում այսպես զգողության տակ պահել, քանի որ գիտենք, որ քաղաքացիները միշտ չէ որ համաձայնում են դիմակ կրել։ Մեկուսացածների թվի առումով մի փոքր թիվը շատ շատ մեծ է եւ բոլորին հսկողություն սահմանելը բարդ է, բայց դա մենք իրականացնել եւ օր-օրի դա ավելի մեծ ծավալներով ենք իրականացնում, նաեւ աշխատանքներ են տարվել եւ այսօր կամ վաղը Սպիտակի բժշկական կենտրոնն արդեն հնարավորություն կունենա ընդունելու կորոնավիրուսով հիվանդ մեր քաղաքացիներին։ Այս ընթացքում գործել է Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցը, վիճակը կառավարելի է եւ հսկողության տակ։ Քանի անձիկ կարողանան ընդունել? 100, նախնական 100, բայց եթե կարիք լինի մինչեւ 120-150։